Սիրելիներ, Փարլույս բոլորիդ, նախ կուզենայի ձեզանից բոլորիդը չաչաչ շնորհակալություն հայտնեի ձեր աջակցության համար, ձեր գրած կոմենտների համար, ձեր աղոթքների համար։ Ես հավատում եմ, որ իրականում ձեր աղոթքները, թե մեր աղոթքները լսելի են Աստծուն և Աստված կպատասխանի իր կամքի պես։ Հիմա ու մեկ էլ մի բան էլ ասեմ, ինչ պատրաստել եմ սիրելիներ, կներեք, որ ես կոմենտները բացում եմ, չեմ թողնում, որովհետև իրականում, եթե նկատել եք, երբ գրում եք, ես միշտ աշխատում եմ պատասխանել, չեմ սիրում որևէ մեկին նեղացնել անհարգի, բայց քանի որ պատասխանելու համար էլ շատ ժամանակ է ինձանից հարգավոր, ես չեմ հասցնում ձեր կոմենտներին պատասխանեմ, հետո էլ սրդից դարդ կլինի, դրա համար կոմենտները փակեմ աշխատում, ոչինչ, գիտեցեք, որ ես ձեր դրած կլասներից եմ շնորհակալ, ձեր դիտումների համար եմ շատ շնորհակալ, ձեր դրած դիզլայքերի համար եմ շատ շնորհակալ, որովհետև ձեր դիզլայքերն էլ ինձ օգնում են, որպեսզի վերանայեմ իմ աշխատանքս և աշխատեմ ձեզ հետ, կիսվեմ ավելի լավ, ավելի օգտակար տեսանյութերով։ Մեկ էլ նորից եմ հիշեցնում, չմոռանաք բաժանորդագրվել իմ հոգևոր ալիքում, պարտադիր բաժանորդագրվեք, որի վերնագիրն է Աննա Սարգսյանով պոիսկ տվեք, Աննա Սարգսյանով կբացվի։ Եվ որտեղ աղոթող ձեռքեր է տեղադրված, կամ եք գրեք Անեգի TV-ի։ Եվ երեկվա մեջ արդեն բավականին մարդիկ էին բաժանորդագրվել, որոնց համար շատ-շատ շնորհակալ եմ, այսօր նորից եմ ես տեսանյութ տեղադրել, որ երբ որ մեր աչքերը կբացենք, փնտրենք Աստծուն, և նաև սովորեցնենք մեր երեխաներին, որպեսզի փնտրեն Աստծուն, որովհետև ամենակարևորը ոչ թե կերագուր, հագուստ կամ ինտերնետ, կաբեր, չի գիտեմ ինչեր փնտրելն է, այլ Աստծուն փնտրելն է, մի խոսքով շատ չմարանամ, իսկ հիմա կիսվեմ ձեզ հետ, թե ինչ եմ պատրաստելու։ Հիմա պատրաստելու ենք իմ փոքրիկ տղաս կողքիս հետ նստած լացում է, ինչի համար, որպիսի ես իրեն տամ, որ ինքը ինձ օգնի և մեր խմորը պատրաստենք, և ես միշտ էլ նրանց, դուք գիտեք, որ տալիս եմ, օգնում են ինձ, և այսօր, քանի որ մեր երեխաներն էլ տանն են, նրանք ինձ պիտի օգնեն, և մենք պատրաստելու ենք ձեզ համար հիանալի կարգանդակներ, մսով կարգանդակներ վարարանում։ Ուրեմն, ինչ եմ ես անհրաժեշտ, երեկ ես պատրաստեցի մի խմորով պոնչիկի կամ պերաշկու շատ լավ խմոր, որը կարող եք եվ որպես բիշի օգտագործել և որպես պոնչիկ, իսկ հիմա այդ նույն խմորով ես ուզում եմ դուխովկայի մեջ պատրաստել գեղեցիկ հիանալի կարգանդակ, որով նմանապես հիմա պատրաստելու եմ իմ երեխաներիս համար, և որոշեցի, որ պարտադիր նաև կիսվեմ ձեզ հետ, դուք էլ սովորեք։ Հա, պիշի է կպատրաստեմ, հիմա և պիշի կպատրաստեմ կեզ համար, բայ… Սա պիշերի ես։ Հա, ուրեմն, հիմա ինչ ենք անում, մենք ունենք հիմա մեկ, երկու խմոր, տեսեք մեր խմոր ինչքան մեծ է, պարզապես սա, քանի որ արդեն հունցել եմ, արդեն սա փոքր է, հիմա սա, նորից բաժանում եմ այս գունդը, ուտը մասի եմ բաժանում, ասեմ, որ այս խմորի պատրաստման ձևը ես պատոնչիկ երբ որ թխել եմ, հենց այդ համարյանույն խմորից է, որովհետև ծայլելի ուղագի ավելի մեծ չապապաժնով էի պատրաստել, երկու պատոնչիկ է երեկ պատրաստել, այնպես որ կարող եք հենց մյուս տարբերագից էլ օգտվել, որովհետև պատրաստման ձևը, նյութերը լրիվ նույնն են, այնպես որ սիրելիներ, այդ տարբերակը շատ ավելի լավ արագ ստացվեց, դրա համար այդ տարբերակն եմ տեղադրել և այդ տարբերակով դուք պատրաստեք, ահա, հիմա սրանք արագ բաժանում եմ գնդերի, ահա, չիրեք, ահա, հիմա մեր գնդերը արդեն, չիրեք, ահա, հիմա այս մյուս խմորն էլ եմ նորից բաժանելու, ու տմասի, ու նորից կնդերան եմ, վերջ, հիմա անպայման նորից ձետ եմ տալիս, ասեմ ձետը շատ-շատ լավ է, միշտ խմորը պացեք ձետով, միշտ, ահա, հիմա այս կնդերն էլ անեմ վերջացնեմ ու նորից կմիանամ ձեզ, սիրելիներ, հիմա արդեն ես ստացել եմ 16 հատ գունդ,
հիմա կտեղափոխեմ այս սինու մեջ, ասեմ վրեն, որ չծածկեմ, ինքը չի չորանա, որովհետև ես ձեթով եմ բացել մեր խմորները։ Հիմա պարզապես տեղափոխեմ իրենց, որպեսզի հանգստանան, եւ մենք միասին պատրաստենք մսով խճուղակը, միջի խճուղակը եւ պատրաստման տարբերակի հետ ձեզ ցույց տալու եմ մսով խճուղակը։ Ինչ է մեզ արարը։ Խոզի միս, մոտ 160 գրամ, նույնքան էլ տավարի միս, կարմիր տղպեղ, աղ, սև տղպեղ և խառը կանաչի, որը լավ լվացնում եմ հիմա հոսող չրի տակ։ Այնուհետև հիմա կտրադեմ մեր խառը կանաչին, իհարկե քամելուց հետո դնեմ քամվի հիմա և կտրադեմ մեր խառը կանաչին։ Ահա։ Հիմա տեսեք, թավան միացնում եմ, ձետը մի փոքր ձետ եմ լցնում, շատ լցնել պետք չէ։ Եվ հիմա լցնում եմ որպիսի եպվի մեր միսը։ Այս երկուսը իրար հետ խառնված, հիմա ես եկում եմ, կարմրացնում եմ։ Այստեղ հիմա ավելացնում եմ խառնելու ընթացքում, մեկի ես ինչու հիմա սկզբից չեմ ան, որովհետև սա շարունակական խառնում եմ, դրա համար հենց սկզբից չեմ լցնում ամեն համեմունքը, լցնելու եմ ընթացքում աղը, սև պղպեղը, ինչպես նաև կարմիր պղպեղը ասեմ կծուի, դրա համար քիչ եմ կծում և հիմա խառնում եմ։ Հիմա սա թողնեմ մարմանդ կրակի վրա եծի, ահա, ես կանաչին կտրադեմ, ուրեմն տեսեք արդեն ես վրան ծունել է կսած, վրան ես երկուսը պարզապես թողել եմ, որպիսի տեսնեք, ինք արդեն ուրեն բարձրացել է, հիմա ջերոցը արդեն տակացրած է, 200 աստիճանի ջերոցը տակացրել եմ, հիմա տեղափոխում ենք մեջը, որպիսի եծվի։ Տեսեք արդեն մեր մսով ռուլետը պատրաստ է, ինչքան լավ է ինքը եփվե, եւ տագը, եւ վրան, շատ լավ եփվել է։ Ուրեմն, ինչ ենք անում, հիմա պարզապես բաժանում եմ, քանի որ իրանք իրար են կպե մի փոքր դա, որը մեզ ընդհանրապես չի է խանգարի, ահա։ Բայց եթե մի փոքր ավելի ազատ դնենք, ես այդ կախնիկով է ձեզ հետ կիսվեմ, իրենք ավելի ազատ կբարձրանան։ Արդեն դուք կտեղադրեք այնպես, ինչպես կցանգանաք։ Հիմա արդեն տեսեք ինքը տագնել չի կբեր, ինչպես արդեն նշեցի, հիմա գեղեցիկ տեղադրում ենք բազաների մեջ, շատ գեղեցիկ ստացվել է մեր ռուլետները, ահա, շատ փայլուն գեղեցիկ, որովհետև մենք վրան պարզապես ծուցու են կսել, եվ ասեմ վրան էլ ինքը շատ փապուկ և խրտխրտան կլինի։ Հիմա ես ուզում եմ, որպիսի կիսվեմ ձեզ հետ, նաև սա տեսեք, ահա, ինչքան գեղեցիկ է տեսքը, ահա, հիմա կիսեմ մեջը, որպիսի տեսնեք, թե մեջը ինչպիսին է եղել, ահա, հիանալի տեսք ունի, կամ էլ կարող ենք հենց դանակով կտրել, ինքը արդեն շերտերով մսով պատված է, որը շատ համեղ է։ Ահա, սիրելի բաժանորդներ, սիրելի հավատագիցներ, այսքան ինչ կցանգանայի կիսվել ձեզ հետ, ինչ պատրաստում եմ, հիմնականում աշխատում եմ կիսվել ձեզ հետ։ Եթե այս պատրաստման տարբերակը ձեզ դուր եկավ, դրեք լայք, եթե դուր չի գալիս, դրեք դիսլայք։ Բաժանորդակրվեք մեր ալիքում, ովքեր բաժանորդակրված չեն, սեղմեք զանգակի կոճակը, որպիսի նմանատիպ, նորավոճ, հետաքրքիր ուտեստները բաց չթողնեք, ինչպես նաև մեր օգտակար խորհուրդներով էլ միշտ աշխատում եմ կիսվել ձեզ հետ։ Հաջողություն ձեզ բոլորին։